Ամառային հանգիստը մեկնարկել է, և ամերիկաբնակ երգիչ Արմենչիկի ընտանիքը իր արձակուրդների մի մասն է անցկացնում հայրենիքում։ Իտալական շքեղ ուղևորությունից հետո երգչի ընտանիքը ժամանել է Հայաստան, որտեղ ամենօրյա ռեժիմով բացահայտում են հայրենի բնության գեղեցկագույն անկյունները, վայելելով նաև մտերիմ ընկերների ընկերակցությունը։ Մինչ Հայաստան ժամանելը Արմենչիկը և իր կինը Լուսինեն անմոռանալի օրերն էին անցկացնում Իտալիայում, սակայն նրա ընտանիքը որոշել է ամառվա մնացած հատվածը նվիրել հայրենիքին։ Լուսինեն սոցցանցերի իր էջերում գրեթե ամեն օր ակտիվորեն ցույց է տալիս, թե Հայաստանի որ տեսարժան վայրերն են ընտրում հանգիստը կազմակերպելու համար։ Այսօր նրանց ընտանեկան կանգառը եղել է Սևանա լիճը, որտեղից կինը կիսվել է ջերմ կադրերով։ Արմենչիկի հրապարակումներից պարզ չէ՝ նա Հայաստանում է ընտանիքի հետ, թե ոչ։ Երգիչը իր էջում նոր լուսանկար է հրապարակել, որի հեղինակը նրա մտերիմ ընկերն է, երգիչ Սարո Թովմասյանը, ում հետ Արմենչիկը այս օրերին մեծ հաճույքով վայելում է ընկերական ջերմ մթնոլորտը։ Երկրպագուները ուրախ են երգչի ընտանիքի վերադարձով և նրանց հրապարակումներով, ինչպես նաև շարունակում են նրանց ընտանիքին մաղթել հիանալի և անմոռանալի օրեր հայրենի հողում։ Դե ինչ, այսքանն էինք պատրաստել ձեզ համար։ Թամարա Քալանթարյան, Օրագիր Նյուզ։